Մայիսին Երևանի բյուջեի եկամուտները կազմել են 13 միլիարդ 81 միլիոն դրամ։ Երևանի 6 վարչական շրջաններում հարկահավաքումը 90%-ից ցածր է եղել։ Նուբարաշենում գանձապետարանն է մուտքերն ուշացրել, Նորք Մարաշի ղեկավարն էլ չգիտեր, թե որն է պատճառը։ Ճիշտն ասած, այս ամսվա 6 ցուցանիշը հələ չենք ուսումնասիրել, ուսումնասիրենք կզեկուցեն։ Չէ, այսինքն ի՞նչ, ոչ չենք ուսումնասիրել, ժողովուրդ ջան, ամիսը անցել է, կատարողական առաջնային ձեր գործերից մեկը պետք է լինի, հասկանաք ընթացքում, թե ինչի ձեր մոտ հավաքագրումները վատ է, եթե մենք նորմալ հավաքագրում չենք ունենում, ապա հետևաբար այն ծրագրերը, որ ուզում եք վարչական շրջաններում իրականացնենք, չենք կարողանալու անենք։ Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերության հավաքակայանում շարժակազմի լվացման նոր ժամանակակից կայանի կառուցումը դարձյալ հետաձգվեց։ Մրցույթը չի կայացել։ Երևանի էլեկտրատրանսպորտի տնօրենը հայտնեց, որ պատճառը հայտարարության մեջ տեխնիկական վրիպակն էր։ Բայց դրանից բացի երկու մասնակից է եղել, մասնակիցներից մեկը շատ բարձր գին առաջարկել, մյուսն էլ ապրանքան նշումը չի կատարել։ Պարոն Սարգսյան, վաղին ասեք, ինչա էլ էլեկտրատրանսպորտը էլ էս հարց ընդհանրապես չզեկուցի ստել, ասենք խայտարակությունը 6 ամիսը մրցույթ են դնում մի հատ բան։ Այդ տրանսպորտի վարչությունը կդնի, հետո կասեմ ոնց կազմակերպենք։ Անցած շաբաթ կենդանիների մարդկանց կծելու 75 դեպք է արձանագրվել, 30-ը տանը պահվող շներն են եղել, 42-ը թափառող շները, 3 դեպքում կատուներն են կծել։ Քաղաքապետին մտահոգում է, որ տուժում են նաև կենդանիների վնասազերծման պատասխանատուները։ Հարգելի ոստիկանություն, խնդրում եմ մեր հողակի հետ սերտ աշխատենք, քանի որ քաղաքացիները մեր հողակի աշխատակիցներին տարբեր հայհոյանքներ, նույնիսկ ֆիզիկական բռնության դեպքեր ունենք, էլի խնդրում եմ աշխատել իրենց հետ, որպեսի բացառենք նման դեպքերը։ 142 վերելակ այս շաբաթվա մեջ կներմուծվի Հայաստան։ Կամո Արեյանը հայտնեց, որ Երևանի բոլոր վարչական շրջաններում կսկսեն փոխել վերելակները։ Նաիրի Մուլադյան, ժամը լրատվական։